Ո՞նց եք։ Ամուր։ Մենք էլ ենք ամուր։ Միասին ձեզ։ Ես որպես մայր ձեզ ասում եմ, պատերազմ չի լինելու։ Իմ տղան հաջորդ իշխանության ժամանակ գնալու է բանակ եւ արժանապատիվ ծառայելու է իր հայրենիքին, ինչպես բազմաթիվ մեր տղաներ, եւ վերադառնալու է տուն։ Այսօր մեր պացիենտը, գիտեք երևի ում մասին է խոսքը, ասեց հետևյալը. մանդատ տվեք ընդդիմադիրներին նստացնելու համար, երկար բանտերում պահելու համար։ Արդեն նստել ենք, չենք փախել, պատրաստ ենք պայքարել։ Ժողովուրդ ջան, մենք ասում ենք, մանդատ տվեք երկիրը կառուցելու համար, երկրի անվտանգությունը ապահովելու համար, ժողովրդի բարեկեցությունը ապահովելու համար, մեր ինքնությունը պաշտպանելու համար, մեր արժանապատվությունը վերականգնելու համար։ Մենք ասում ենք, այս սրա համար ենք մենք մանդատ ուզում։